լկտիությունը սանձարձակությունը շարունակվում է, դու գիտեք, որ Թիկնազորը հարձակվել է ծեր մարդու եւ որդու վրա եւ ֆիզիկական բռնություն է լուծան ենթարկել ձեզ ու ճարտ այն գտնվում են հիվանդանոցում էլի որևէ այսպես բան չկա նրանք նրանց հաջողվեց ուղակի սպանել մորթել նվաստացնել հասարակությանը հանրությանը իմունային համակարգը ընդհանրապես իմունային համակարգը ջարդել սպանել եւ այս պարագայում դերևս ճշտամի սկսում է շատ լավ բան աշխատել այսինքն իրականում են գալիս եկել նրան որ ոչ մի բան հենց այնպես չի եղել ամեն ինչ ճշգրիտ դրան կազմակերպված եղել իսկ եթե հասարակության իմունային համակարգը այսպես ասած ոչնչացված է չկա ինքը նվաստացած է, ստորացած է, պարտված է պարտության խորհրդանիշ նվաստացման, բոմժության, քրչության, չգիտեմ, ինչ բառ ասես այս պարագայում տեղին է, որտեղ այդպիսի ստորացուցիչ վիճակ որ տեսնեք թե այս մարդը, իդեպ այդ մեր հայրենիք թշվառանտեն, նայեմ ես այդ կերպարը, այս հապկի հապկիվանի ժամանակ, նայեմ ես այդ կերպարը, ճշգրիտ գալիս էլի երևի երբևէ անգամ 90-ականներին այդ սառնամանիկ պատերազմ, չգիտեմ ի՞նչ, ես այդպիսի տեսքով ղեկավար, մենք այդ բան չի եղել։ Բացի իր խեղճությունը եւ իր սանդարձակությունը։ Այո, դերա զուգահեռ ներսում է լկտիությունն, իսկ այնտեղ ցած բան դարձած քաղաքական վիճակը։ Իր Թիկնազորի կապակցությամբ ի՞նչ փաստեր գործունեն։ Հղի կնոջ մահը դա փաստա, որի համար որևէ մեկը պատասխանատվություն չի ենթարկվել։ Ընդ որում այդ կնոջ մահան հետ կապված 3 տարբեր սուտ են հրապարակել։ Մեկ ասացին Նիկոլ Փաշինյանը ինքն է Զանգեշտապոկնություն կանչի մեքենայից այդ պահին։ Հետո ասացին Իրան ազգային ժողովում խմբակցության նիստի ժամանակ են դրա մասին տեղյակ պահել, որ առհասարակ այդպես բանա եղել։ Դրանից հետո էլ մարդու իրավունքների պաշտպան ասաց, որ Նիկոլ Փաշինյանը այդ ամեն ինչի տեղյակ է եղել։ Ու այսինքն ըստեյության ու դեպտեն ինչի համար է եղել, որովհետև ինքը վախի զգացողություն ունի, իր մեքենայի շարժումը պիտի շատ արագ ընթանա, որովհետև վախեցած է, այսինքն արագության պատճառն է եղել, որպեսզի արագ գնա, պետքա փողոցները փակել, երթևեկությունը դադարեցված լինի, դրա համար Վանաձորի մեջ, այսինքն պիտի մաքրեն ամբողջ ճանապարհները, մոտակայքում մարդ չպիտի լինի, պիտի բոլոր մարդիկ մտնեն տները, բան ինքը անցնում է դա իր վախի զգացողություն։ Եթե հանկարծ մեկնել ասում է, չէ, եթե կարամ կանգնեմ թույլի գանձնի, հարցակում են, ծեցում են, այնա ոնց որ եղել է։ Հիշեք դրա այդ ծառայության ղեկավարի, պետական պահպանության ծառայության ղեկավարի բռնությունը լրագրողի նկատմամբ։ Ուղղել եթերում բոլորիս աչքի առաջ ակնհայտ հոգեկան անհավասարակշիռ վիճակում գտնվող այդ ինչ է Սարգիս Հովանեսյանը ինչ։ Իսկ իր տվյալներ արտաքին տեսքին եւ իր բնավորությանը որ նայում ես, մարդը ակնհայտորեն տարապում այնպես հիվանդությամբ, որը առասարակ պետական ծառայության հետ կառավարության ցանկում ընդգրկված հիվանդությունների ցանկից է ակնհայտ։ Իր այսինքն բացի նրանից որ նա ղեկավար պաշտոն չի կարած բավարարել, նա հատուկ ծառայությունը մի այդ խառնվածքով, այդ հոգի վիճակում անհավասարակշիռ մարդը չի կարա այդպես հատուկ ծառայությունում աշխատել, չեմ ասում ղեկավարի։ Բռնություն գործադրել լարագրովի նկատմամբ մեդիա հաբի ով պատասխանատվության ենթարկել դրա համար։ Այդ սանձարձակությունը արդեն գալի իմ նկատմամբ ազգային ժողովի բռնությունը պատգամավորներին դեղեցնելու իմ նկատմամբ բռնությունը, որը ակնհայտ իրանք են կազմակերպել իրանց այդ ծառայությունների միջոցով այդ չբացահայտել այս դրա վկայությունը, չէ՞։ Իրանք դրանով սերմանում են հասարակության մեջ վախի մտնոլորտ։ Տեսեք Գյումրիում են դաշնակցական երիտասարդներին, որ բանի պատասխանատվության ենթարկվել։ Ինչի համար արեցին։ Այն ժամանակ խոսում էին, չէ՞, որ այդ սադրանքի կազմակերպիչը, որ ընդհանուր կոորդինատորը եւ մինչեւ Գյումրի ճանապարհին, որ կանգնել են, ինքն էլ անձամբ դեղը եւ ղեկավարել է այդ տարեց մարդկանց այդ միջադեպի սադրանքի կազմակերպիչն էլ եղել է Մարսպետի Նազենի Հովանեսի ինչա այդ աչքը։ Դրա Նազեն Բաղդասարյանը, հա։ Դրա եղբայրը, հիմա նրա եղբորը տարել են ոստիկանություն ապօրինի զենք գրելու համար։ Հիմա պատկերացնում եք, ասենք, մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը Հայաստանում մի հատ մարսպետի եղբայր, ասենք, զենքով, ասենք, ես էլ եմ մարսպետ եղել, հիմա պատկերացնում եմ, ասենք, մի հատ հանկարծ իմ ազգականներից մեկը զենք ունենար կամ ապօրինի զենք գրեր եւ այլն էլի։
Մելը պատկերացրեք այդ ձեր ասացի համեմատությամբ այդ ամեն ինչը մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը։ Դրա արձագանքները ինչ պիտի լիներ ու այդ ամեն ինչը ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո։ Սա սանձարձակ, այսինքն ինչքան որ անպաշտպան է հայրենիքը դրսից, այնքան նաև ներսում։ Այնքան ներսում ավելի պաշտպանված է միայն ինքը, այսինքն այսօր Հայաստանում միակ պաշտպանված տարածքը դա Նիկոլ Փաշինյանի մարմինն է։ Մնացած ամեն ինչը խոցելի է։ Ու ինքն էլ կայացնում է որոշումներ, որոնք մենակ մեզ տանում է դեպի կործանման։ Հիմա տեսեք, ամեն օր Պաշտպանության նախարարությունը պաշտոնական հաղորդակ, երկու տիպի հաղորդագրություններ է տարածում, որ առնվազն մեկ ժամ տևողությամբ տարբեր դրամաչափի հրաձգային զենքերից մեր դիրքերի ուղղությամբ կրակոցներ ա եղել, և երկրորդը հերքում են Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած տեղեկությունները, որ հայերն են կրակել։ Այսինքն հայտնում են, որ իրանք խեղճի պես նստած են ընդդեմ, էլի իրանք չեն կրակում, բայց իրանց իրանց ուղղությամբ միշտ կրակում են։ Սա այսօրվա մեր բանակի վիճակն է։ Ժամանակի, եթե հիշեք, այդ հաղորդագրությունները բնայ նաև երկու հավելյալ նախադասություն ունեն, որ հիմա վերացել են, այսինքն կոփի-պեստ տեքստեր են, չէ՞, մենակ ամսատիպի ժամն են փոխում։ Գրածը հայկական այն ժամանակ հայկական զինված ուժերի պատասխան գործողություններից հետո հակառակորդը լրացվել է։ Սահմանի վերահսկողությունը գտնվում է զինված ուժերի իրադրությունը գտնվում է ՀՀ զինված ուժերի վերահսկողության ներքո։ Այդ երկու նախադասությունը հենց հիմա դու մարդիկ պետք է նայ հաղորդագրությունները նայեն։ Չկա ահագին երկար ժամանակ, այսինքն պատասխան գործողություններ չեն կիրառվում, իրավիճակը այլևս զինված ուժերը չի վերահսկում։ Եթե կրակում պատրոնները բերում են, հա, փամփուշները ավարտում է այդ պահին դադարել։ Իրաց փամփուշները ինքնքան ազիվ են։ Չէ, այդ պահին, ասենք, այդ ոստում, ասենք, այդ պահին, միչեմ նորը կբերեն։ Նորը բերում են, նորն են կրակում։ Այդ բերածը բզնում է, իրադրությունը կայուն է։ Մինչև մատակարարները ամեն ամբողջ բանը ցես պահում են սարսափի վախի, որ ինչա մի քրչոտ բոմժ։ Հիմա գալիս ենք, էսի զինված ուժերի վիճակն է։ Հիմա գալիս ենք Նիկոլ Փաշինյանի դիվանագիտությունը։ Ուղիղ կարող Ղազարյանես ամենաբանդերց ասենք ասում են, դե ի՞նչ եք խոսում, դե արդեն ամեն ինչ պարզա, դե այսինքն պետք է ես հասարակության այն 5%-ը, որ դեպիլ չի, հա, որ գիտակցում է ինչա, որ ճիշտ է շատ համարձակություն ունի իր մեջ, որ իր կողքի այդ անասունների մասին էլ է մտածում, որտեղ թուրքը որ գա իրանց էլ է կոտորելու։ Այսինքն այդ գիտակից մասն է, բայց դա ինչ անի, չէ, դա ինչ անի, ծաման, հիմա գոյություն։ Իրանք կրակում են, այս պահին ուզում են սպանում են, ուզում են մտնում են, ուզում են իրան, դե իրան որ նվաստացած ոդքերի տակ sense ունեն, այդ անում են, անում են ոչինչ, այն 5-10%-ն է, որ գիտակցում ասենք բան վիճակում չէ՞ մի։ Ես չեմ կարծում, որ մյուսները չեն գիտակցում, այլ մոլորված վիճակում են մարդիկ։ Նայեք, հիմա մեր երկիրը, մի երկիր է։ Չէ, մեր գործը պետք է սահմանի ստապեցնել, կարող ազատ։ Սահմանի դեռևս մնացել են սեպտեմբերի 13-ին, 14-ին զոհվածների մարմիններ։ Մինչև հիմա։ Այսինքն նրանց հայկական կողմին փոխանցելու վերաբերյալ ոչ մի լուր գոյություն չունի։ Նրանք հլը դիակները մնում են իրենց մարտական հերթապահության վայրերում, որտեղ անցել հակառակորդի զգողության տակ։ Հակառակորդը ներխուժել Հայաստանի տարած մի մետր է չի գնացել։ Մեր զինվորները հիմա, ովքեր որ էս արդեն ընդեղ այդ Վարդենիսում, Ջերմուկում եւ այլ ընդեղ 2000 մետրից ավել բարձրությունը, չէ՞, ձյունա, չէ՞։ Ընդեղ ոչ խրամատ ունեն, ոչ ինժեներական կառույցներ ունեն, ոչ ձմեռելու գիշերը ձմեռը ընդեղ մարտական հերթապահություն իրացնելու տարական պայմաններ ունեն։ Լեմատի չէ՞ Երևանի կենտրոնում ի՞նչ են անում այս մարդիկ։ Տոնած առն դնում զարշալում են։ $650,000 մենակ այս պահի դրությամբ։ $650,000, ասենք մի հատ սովորական այդ տնակը, այն բանը չէ, դոմիկը, որ բան, $3,000-$4,000 Facebook-ով գրում ես, գները բերում ա, չէ, այդքան ա, չէ։ Լեմատ հաշվի ասենք դրանից քարից որ սարքեն, արագ բետոնից բան տանեմ, այտենց բաներ կա էլի, փոքր բունկերներ կա, որ տանը դնում են, մեջը զինվորները համտակա, համպաշտպանված է, չէ։ Դրանց ամեն մեկի գինը բետոնից որ սարքեն, ես մի նախագծով ինչքան մշա, շատ մի $4,000 պիտի լինի, չէ։ Հլա հաշվի թե $650,000 քանի հատ այդպես պաշտպանական օբյեկտ կարային կառուցեն, տանեն գոնե ժամանակավոր տեղադրեն այդ վայրը։ $650,000 մի աղբյուրից,
Այսինքն ոչ մրցույթ են հայտարարել։ Պատկերացնու՞մ եք, հələ մինչև Ադրբեջանա թուրքական հեղափոխությունը, մի հատ տղա կա, այն որ բանը Էդմոն Մարուկյանին հետևից խփես, բան հետո տարան կենտրոնական բանկում խորհրդի նախագահ Արտակ Մանուկյան, կենտրոնական բանկի խորհրդի անդամը։ Ուրեմն սա մինչև Ադրբեջանա թուրքական հեղափոխությունը, ես ճանաչում եմ, էլի անձնապես տնտեսագիտը։ Transparency International հակակոռուպցիոն այդ գրասենյակում էր աշխատում։ Հավաքարար։ Չէ, փորձագետ էր, տնտեսագետ։ Ու զբաղված էր միայն մինչև Ադրբեջանա թուրքական հեղափոխությունը։ Հա, բացահայտելու թե մեկ աղբյուրից գնում է։ Այն ժամանակ ասենք մեկ աղբյուրից գնումները կազմում են բյուջեի ընդամենը 20-30%-ը։ Այսինքն մեծ մասը մրցույթներով էր բոլորը։ Հիմա մեկ աղբյուրից գնումները հասել է մինչև 70% բյուջեի։ Ընդորում մենակ պաշտպանական կարիքները բանը չէ, ցանկացած բան, ասենք օրինակ տոնածառի տեղադրում, չէ՞, ասենք 1.2-ը, որ հրատապա պլանավորված, այսինքն նշանակում է, որ այս մարդիկ չեն իմացել, որ տարին վերջանալու է։ Այդ 1.2-ը դա է ընդհանրում, հակառակ դեպքում կպլանավորեին, չէ՞, որ ամանորի ձևավորման համար այսքան ծրագիր է մեզ պետք, այս գումարի համար մրցույթ հայտարարեն, ընտրեն մի կազմակերպություն։ Եթե դառնում են 1 ապրիլ, ժամը չեն իմացել, որ նոր տարի ալել։ Կամ էլ կա ուղի կոռուպցիոն ռիսկ։ Ուզում են տան փողեն մարդուն, որ ուզում են տան ու տալիս են։ Ուտես բյուջեի 70%-ը։ Հիմա Արտակ Մանուկյանի ձենը չեք լսում, որովհետև ինքը կենտրոնական բանկում ստանում է երևի ամսական մի 1.5 միլիոն դրամ աշխատավարձ։ Այսինքն ինքն է դառը կոռուպցիոներ, ինքը փող աստանում ոչինչ չանելու համար ու ձենը կտրելու համար։ Կաշառվել է հաստատից։ Ինքն ինքը մինչև Ադրբեջանա թուրքական հեղափոխությունը պայքարել է կոռուպցիայի դեմ, մասնակցել Ադրբեջանա թուրքական հեղափոխությանը, դառնալ է Նիկոլ Փաշինյանի խորհրդական, հետո ազգային ժողովի պատգամավոր, հիմա կենտրոն, այսինքն կաշառվել է, որպեսզի ձենը կտրի ու չխոսի հիմիկվա գործով սահմանկերծուցիչ կոռուպցիայի մասին, որը տես բան Հայաստանի պատմության մեջ տենց կոռուպցիա ոնց որ հիմա է, գոյություն չի ունեցել երբեք։ Իր ընդվորում բոլոր հնարավոր դրսևորումները, բոլոր։ Հիմա մեր զինվորները սահմանին մնացել են անպաշտպան, անզեն, սրանք այդ նույն կառավարությունը, որի պատճառով իրենք այդ վիճակում են հայտնվել, լուսավորվել է բոլոր պատերը այդ կառավարության։ Լույսեր են կախել 650,000 դոլար, այդ որում ծախսերի այն մասն է ասում, որը որ հրապարակվել է, որովհետև հիմա դեռ ծախսեր են անում, որը հաշվի ֆակտուրաները հետո կներկայացնեն, այսինքն սա գերազանցելու է։